Նրանք ճանապարհորդում են այլ աշխարհներ եւ ականատեսը լինում անիրական թվացյալին։ Նրանք մարդիկ են, ում առջևից անհետացել է սահմանավոր շղարշը եւ բացվել կյանքի մեկ այլ իրական պատկեր։ Նրանք գերզգայուն մարդիկ են, ովքեր տալիս են պատասխաններ, երբ այլևս չկա հույս եւ սպասելիք։ Այսօր բյուրո համար 6-ում աշխատելու են հեռահաղորդիչ Ռաֆայել Սարգսյանը, էքստրասենս Սոսե Բաբայանը, հայտնատես Էնա Գրիգորյանը եւ աստղաբան Լյուսիա Հակոբյանը։ Նրանք այսօր անելու են ամեն բան, որպեսզի օգնեն այն մարդուն, ով այսօր դիմելու է նրանց։ Մարտիրոս Սերոպի Դավթյանս, Արագածոտնի մարզի Ոսկեհատ գյուղի բնակիչ, խնդրում ձեր օգնությունը։ Աղջիկս մի քիչ ինչ սկզբից ծնվելան ամեն ինչ նորմալ իր հետ։ Հիմա իր մոտ արտարոց դեպքեր անում էլի, քայլում է, ձայներ է լսում, ասում են ստիպում են, որպեսզի քայլես։ Ինքը ձայներ է լսում։ Հա, ինքը ձայներ է լսում։ Եվ ինչ։ Որ ենթարկում է իրանց։ Պետք է քայլես, քայլես։ Դի քայլես, դի պարկես։ Դի սենց սխալ բաներ անես։ Իսկ իր մոտ խնդրեմ։ Քանի տարեկան է ձեր աղջիկը։ 37։ Վաղուց եք նկատել դա։ 7 տարի է, էլի սենց։ Ոնց որ մեկը իրան թելադրել։ Այ ապրես։ Նշեցիք, որ ինքը քայլում է։ Քայլացնում է, ինքն է ասում, ինձ ասում է պի քայլես։ Հա, դա հասկացա։ Ոնց որ ռոբոտի պես ինքը շարժվի։ Այո։ Եթե խնդրեմ, կարող եք հայլի մեջ նայել մի քանի րոպե ուղղակի, ում է ձեր ձեռքը ինձ կտա, քան մի քանի րոպե։ Ոնց կասեք։ Հայլի մեջ նայեք ու մտածեք ձեր խնդրի մասին ու ձեր ձեռքը տվեք խնդրին։ Ես հիմա ձեզանից ուղղակի էներգիա եմ վերցնում ու որպեսզի ինֆորմացիան ավելի ճիշտ գա ինձ ու հետո ավելի հեշտ աշխատեմ ձեզ հետ։ Հիմա որ ջերմություն կզգաք, չվախենաք։ Որպես աստղաբան ես պետք է պարտադիր բոլորին անհատական կառասկոպները նայեմ, որ ստույգ ասեք մի բան, բայց միջև այդ ես ձեռքերը նայում եմ, տեսնում եմ, որ մշակ մարդ եք, հողի մարդ եք, իսկ այդ մարդիկ բարի են լինում միշտ, ու ձեր աչքերից էլ բարությունը կա։ Ես կնայեմ ու ինչքանով կարողանամ կօգնեմ։ Ոնց կասեք, ես ձեզ ենթակա։ Պարոն Մարտիրոս, կսպասենք ձեր տանը, գալիս ենք օգնության համար։ Հակացություն ձեր օգնության կարիքը շատ ունեմ, շատ։ Թարմ մրգեր, նոր թխված խմորեղեն, խնամքով ձևավորված սեղան։ Այս ամենի հեղինակը այս աղջիկն է, Հայգուհին։ Նա նախորոք նախապատրաստվել է էքստրասենսների ժամանմանը։ Նա հավատում եւ վստահում է արտասովոր ունակությունների տեր մարդկանց եւ վստահ է, որ այսուհետ ապրելու է ազատ եւ զերծ այն ուժերից, որոնք իրենց ներկայությամբ տանջում են իրեն։ Առաջին հայացքից Հայգուհին գրեթե ոչնչով չի տարբերվում մյուս սովորական մարդկանցից, բայց դա միայն առաջին հայացքից։ Եթե ուշադիր հետևենք, միանգամից կնկատենք նրա վախեցած, սառած եւ ոչինչ չասող աչքերը, անկառավարելի միմիկան, երբ փորձում է խոսել, վախից դողացող ձեռքերը, պարագծից շեղված քայլվածքը եւ տագնապահար եղած հայացքը, որ ուրվոր է նրան նորից կսկսեն տանջել։ Չար դեմքերով եմ տենում, ասում եմ, որ դու պետք է դու մեր ասածը անես։ Դարերի խորքից մեզ հասած վկայությունները հոգեղեն աշխարհի, այս դեպքում խավարի հրեշտակների մասին, այսօր ներկայիս շատ մարդկանց երբեմն թվում են իբրև սոսկ պատմություններ, որոնք անիրական են եւ մտածածին։ Սատանիկա, պատեսատաս, ամիս, դիավոյ, մալետիսե, էքստրատամ, տոամ, ռոմանս, ադունոս։
Ինքն ինձ լեզվով կարդաց, որ չեք կարող իմանալ կյանքը։ Թե ինչ ակոչ։ Լատիներեն կարդաց։ Մեր ժամանակներում ապրող հայկուհու պատմությունը նրա տանեցիների պնդմամբ ոչ միայն իրականություն է, այլև նրանց բոլորի կյանքը վերածել է իսկական մղձավանջի։ Չեն թողում, որ ես ինչ-օրերս ես հագնեմ, հետո գոռում եմ, ժամանակավոր գոռում եմ։ Ինչի ես գոռում։ Ցավից։ Որտե՞ղ է խավատում։ Գլուխս ամբողջ մարմինն ես։ Նրան տանջում են օրվա ցանկացած ժամին, հրամայում են քայլել եւ կապ չունի ցերեկ թե գիշեր, չար ուժերը ստիպում են մերկանալ եւ դուրս գալ բակ, հարվածում են գլխին, մեջքին։ Այսինքն ծխում են։ Կարող աննորմալ բաներ էլ ասեն ան, շորերը հանի։ Ինչ աստեղս։ Ովքեր են այդ արարածները եւ ինչ տեսք ունեն նրանք։ Ես դեմքեր եմ տենում, մարդու դեմքեր եմ տենում, բեղերով մարդկանց եմ տենում, իմ կողքերն էս, 4 կողմներ վախենալու է, կա հետևից մասն է, որ թեքվում եմ, հետևից էլ են կայնում, հետևից էլ ապրճոտ մարդ։ Առեղծվածային մորուքավոր չար արարածները նույնիսկ անուններ ունեն։ Վազգեն, Նարը, Կարեն, Ձիանա, աղջիկներն են փրճոտ։ Ասում եմ, որ քեզի քո կյանքը վատ կլինի, պետք է չուրախանաս։ Դու կյանքում պետք է լավը չտենաս։ Որ ես մենակ մնամ, իմ գլխին է շանային անեն։ Ինձի տանջում են, էլի, տուալետի մոտ լսվում։ Շատ ուժեղ գոռոցով, սենց մի տեսակ, որը Իրանը չի։ Ինքը չի, ասում ինձ գոռալ եք տալի։ Հա։ Չկարում, քայլում է։ Այսքան տեղը պետք է քայլի ինքը։ 20 րոպե։ Սա ամենաերկար ժամանակահատվածն է, երբ հայկուհին հանգիստ է։ Չարագործեակները նրան ստիպում են քայլել ամբողջ օրը։ Նա քայլում է թե գիշերը, թե ցերեկը։ Այսօր բանի մախտը քայլի։ Հա։ Հիմա բթում են ասում քայլի։ Հուսահատված տանանդամները դիմել են տարբեր մասնագետների, հոգեբանի, հոգեբույժի, սակայն ապարդյուն։ Ոչ մի ախտորոշում չի հաստատվել, հոգեկան ոչ մի խանգարում, առավել ևս շիզոֆրենիա չի հայտնաբերվել։ Շատ բժիշկների մոտ ենք տարել, ասել են, որ բանը, իր մոտը նորմալ է, հոգեբանի մոտ ենք տարել, ասել է, նորմալ խոսում է, ես դրա հետ ինչ պարապեմ։ Տարել ենք հոգեբույժի մոտ, չեն ասել, որ շիզոֆրենիա է։ Որտեղ գնացել ենք օգնություն չի եղել։ Միակ փրկություն, օգնությունը որ ձերն է, ցավոտ։ Մենք գիտենք, որ դուք կարաք օգնեք, միայն դուք։ Երեխեն էլ ուզեցել, ասելա, որ ինձ իրան կարան բուժեն։ Անպայման իրանք, մա ինչ կլինի, խնդրում եմ իրանցը դիմի։ Քեշ, լրիվ տասեմ, մենակ մի բանով օգնեք, ցավոտ։ Իմ երեխին փրկեք, որտեվ այդ երեխեն մեղքա տանջվում է, ցավոտ անեմ։ Էքստրասենսներն ու մի շարք մասնագետներ, քահանաներ փաստում են, որ հոգեկան եւ մտավոր խանգարումներ ունեցող հիվանդները տարբերվում են այն հիվանդներից, ովքեր բռնված են չար ոգիների կամ դևերի կողմից եւ գտնվում են նրանց տիրապետության ներքո։ Նման մարդկանց չեն օգնում դեղամիջոցները։ Բժշկական հետազոտություններն էլ տարօրինակ արդյունք են տալիս։ Այնինչ կատարվում է հայկուհու հետ, չունի ոչ մի գիտական բացատրություն եւ սրանք հարցեր են, որոնց վերաբերյալ ժամանակակից բժշկությունը դեռևս չունի հստակ պատասխաններ։ Իսկ ինչ կասեն էքստրասենսները։ Այն մարդիկ, ովքեր կարողանում են կապվել այլ դաշտերի եւ զանազան էակների հետ։ Բյուրո 6-ի մասնագետները շտապեցին օգնել հայկուհուն։ Նրանք վստահ են, որ այս պատմության արմատները շատ ավելի խորն են, քան թվում է։ Տիկին Լուսիա, տաղավարում պարոն Մարտիրոսին, որ տվեցի հայլին նայեց, ես զգացի, որ ես չեմ գնում աղջկան օգնելու համար, ու ինձ ինչ-որ մեկն էր անընդհատ կանչում, ու հետաքրքիր է, հենց տաղավարում էլ զգացի ու հասկացա, որ ուրիշ մի հատ մարդ կա, տղա է, ու հիշեցի երազ էի տեսել, որ մեզ ինքնաշեն եկեղեցի էր կամ մատուր էր, այսենց մազերով աղջիկ էր, սև, ու դեմքը շահված էր իհարկե, ու ինքը մտել էր շատ վախեցած էր նիհար, դուրս ես տանջված լինի, ու մտել էր արանքը փոքր եկեղեցու, ու ասում էր ազատեք ինձ, ազատեք, գոռում էր, ու ինձ էր նայում, գոռում էր այնա ազատի ինձ, ունեց հիմա որ հիշում եմ, ամբողջ մարմինս ուշակաղ, հիմա արդեն ընթացքում կհասկանամ, ես արդեն մոտավոր պատկերացում եմ ինչ պիտի անեմ, ուր եմ գնում, ու այդ ձայնը ինձ ուր է տանում, կողքս ոնց որ գա, իմ հետ գա ու ինձ հուշի, թե ես ինչ պիտի ասեմ, ու չեմ զգում էներգիան, այսինքն չկա այդ մարդու էներգիան։ Հայտնատեսը զգում էր, որ իրեն փորձում են հուշել եւ ճանապարհի մեջտեղում խնդրեց կանգնեցնել մեքենան։ Իմ համար արդեն ամեն ինչ պարզ է։
Այս ընտանիքի գլխին պատու հասա վտարով մարդա, որ չարա, շատ չարա։ Ու ասեմ, որ ինքը նաև շատ մեծ կապ ունի մեր նման մարդկանց հետ։ Ուղղակի ինքը եթե ինչ-որ բան տվել է, ինչ-որ բան խլել է։ Ով է վտարով տղամարդը։ Ինչ ներգործություն է ունեցել նա այդ ընտանիքի վրա։ Կիմանանք միայն հայտնատեսի ժամանումից հետո։ Այս տանը, որտեղ երկրայինն ու երկնայինը հատվում են եւ բացահայտում առեղծվածայինի անսահմանությունը, կատարվում են երևույթներ, որոնք վեր են մարդկային երևակայությունից։ Դու որ մենակ տենաս, որ ինքը ոնց հայ հիվան, լացելու անընդհատ է լացում եմ, անընդհատ իմ հացը լացում եմ ուտում բալաջան։ Ու այդ երեխեն անընդհատ ասում է փրկի, դե փրկի, ոչ հասկանում եմ փրկելուց։ Եկել սա քշեր մոմենտ ելնում քայլում է։ Հայկու ջան, չես ելել, բայց չեն թողում հանգիստ մնամ։ Հենա այնտեղ մարդիկ կան, որ ինձ ասում են օգնի 4 տարից լցվել է, ես չգիտեմ որ մեկի վրա են։ Ասում եմ բոքսի, ասում եմ բոքսում եմ, մեն մեկն այլնում, խեղդում անձի, ասում եմ պետք է դու ոնց ասենք այտենց անես։ Բայց միշտ չէ, որ այդ չարագործարարածները տանջել են Հայկուհուն։ Մինչև նրանց հայտնվելը Հայկուհին բոլորի պես դպրոց է հաճախել, դեռ մի բան էլ գերազանց է սովորել։ 38-ամյա Հայկուհին դպրոցական տարիներից եւ պատանեկությունից ոչինչ չի հիշում։ Նրա մոտ կյանքը սկիզբ է առնում 2011 թվականից։ Ես մեռել եմ, սաղացել եմ։ 2011 թվին ես վերակենդանացել եմ։ Ասում են ինչ-որ մաման դու գերազանց ես սովորել դպրոցում, պետական համալսարանում տվել ընդունվել ես։ Այդպես բան չկա։ Զարմանալի է, սակայն Հայկուհու տան անդամները նույնիսկ ուրախ են, որ նրա հիշողությունից ջնջվել է ամեն ինչ մինչև 2011 թվականը։ Նրանցից յուրաքանչյուրը կտար ամեն ինչ միայն թե իրենք էլ մոռանային անցյալը։ Մանկությունից էլ չեմ ուրախացի։ Մենակ մանկությունը տեսա, ուրախություն չտեսա։ 18 որ գնացել է բանակ, 18 տարեկան։ Մի տարի ծառայել է։ 2001 թվականին զոհվեց Հասմիկի կրտսեր որդին։ Մահվան հանգամանքները այդպես էլ չբացահայտվեցին։ Տղայի մահվան հարցը նրանց մոտ տանջել է երկար տարիներ։ Այսօր այս ընտանիքը ակնկալում է բյուրո 6-ի էքստրասենսներից ստանալ բոլոր հարցերի պատասխանները։ Այդ աղբորիցս հետո արդեն լրիվ թեքվավ մեր ամբողջ կյանքը, իմաստը, որ մեր տունը լրիվս չգժվանք լավ է։ Արդյոք վախը կարող է բերել դիվահարության։ Հայկանուշի հետ կատարվող տարօրինակ երևույթները կապված են եղբոր մահվան հետ, թե աղջկա հետ տեղի ունեցող առեղծվածային պատմությունները ուրիշ արմատ ունեն։ Բյուրոյի մասնագետներն արդեն ունեին պատասխաններ։ Ես ընտանիքում անեծք տեսա, ու կա մի անձնավորություն, որը որ չկա, որ նորից էլ է տղամարդ, ոչ հարազատ իհարկե, որ էլի գուշակություններ ար ու անեծք ա եղել, որտեղ հարվածը խփել է անմեղ զոհերին, դա երեխաներն են ու թոռը։ Եվ աղջկա մոտ հոգեկան շեղումներ երևաց, իսկ դա էլ ինչքանով նայեցի գարասկոպ անհատական, սեռական եւ սիրո հողի վրա էր։ Հիմա որ տեսնեմ, ես ավելի հստակ կասեմ։ Բոլոր դեպքում, եթե կյանքում անում ես սխալ գործ, ու սխալ խոսք ես տալիս, ծրագիր ես տալիս, բումերանգի նման, ուզես չուզես անպայման հետ է գալիս։ Դա լինի հիմա, դա լինի 5 տարի հետո, անպայման ուժը խոսքը բավականին մեծ ուժ ունի։ Մեղքի տարածման պատճառով այս աշխարհում հաճախակի է դառնում խավարի հրեշտակների միջամտությունը երկրային աշխարհի անցուդարձի։ Տարբեր մարդիկ խոսում են տվյալ երևույթի մասին, նկարագրում, սակայն կեղծիքն ու իրականությունը տարբերելը հաճախ դժվար է լինում։ Կկարողանան հասկանալ, թե ինչի հետ գործ ունեն եւ ինչպես օգնեն այդ ընտանիքին էքստրասենսները։ Հեռահաղորդիչ Ռաֆայել Սարգսյանը կփորձի առաջինը։ Նախքան տուն մտնելը Ռաֆայելը խնդրեց ուսումնասիրել բակի էներգետիկ դաշտը, սակայն նկատելով բակում կառուցված ինքնաշեն սրբավայրը ներս գնաց։ Ես պետք է գնամ այնտեղ մսկանչ։ Չէ։ Որոշ ժամանակ սրբապատկերներով հարուստ տարածքում գտնվելուց հետո միայն հեռահաղորդիչը մտավ տուն։ Yes.
Կանչ։ Ստեղ։ Հա։ Կանչ։ Բարոյ։ Մոտիկարի։ Նայի։ Նայի։ Եկեք։ Հա։ Ստեկում։ Հա։ Նրա հոգին գողացված է։ Ինքը գույս է, ինքը ամուսնացած չէ և ոչ մի անգամ հարաբերություն չունեցել տղամարդու հետ։ Տանեցիները հաստատեցին նրա խոսքերը։ Հայկուհին 38 տարեկան է, նա երբեք ամուսնացած չի եղել։ Ինչպես գիտեք, գույսի հոգին մեծ արժեք ունի դևերին աշխարհում։ Ինքը շիզոֆրենիա չէ։ Ինքը այլ հիվանդություններ չունի, բայց քանի որ գողացված է, դա մի քիչ բարձր ուժի տեր է, որ ես պետք է տեսնեմ հետագայում։ Հաջորդը այսա որ դուք կառուցել եք։ Ինչ նպատակով եք կառուցել այդ եկեղեցին այդ փոքրիկ բանը։ Ուղղակի երազ է եկել, որ ինչ որ այս բանը պետք է կատարվի, ես էլ արել եմ։ Ուրիշ ոչ մի խնդիր։ Առաջին դուք իրավունք չունեք ընդեք կառուցելու, մեկ։ Երկրորդ, եթե կառուցել եք, դուք քահանա պետք է հրավիրեիք։ Մի հատ օրհներ կունենա։ Այնտեղից է սկսվում աղջկա այդ չար պրոցեսը։ Տան անդամներին փոքրիկ սրբավայրի կառուցման մեջ մեղադրելով Ռաֆայելը վստահեցրեց, որ բոլոր տարօրինակ երևույթների արմատները հենց այդտեղ են։ Իսկ թե ինչ կապ ունի փոքրիկ մատուռ այս բոլոր երևույթների հետ, որոնք կատարվում են Հայկուհու կյանքում, էքստրասենսը չմանրամասնեց։ Նախ ասեմ, որ դուք շատ արտակարգ բարի մարդիկ, բարի կամեցող, խելացի հասկացող բարեկատ բոլորի համար։ Այդ առումով ես կաշխատեմ ձեր աղջկան օգնել։ Երկրորդ, ով է ստե Մայրամը։ Ով է։ Որտեղ ձեր բանով ես մտա, ինչ որ տես բան տեսա։ Ով է։ Եկեք։ Դուք շատ լավ բարեխիղճ աղջիկ եք, ձեր սրտում կա կսկիծ, ցավ, ինչ-որ դա ձեզ շատ է տանջում, ես կխնդրեի մի հատ պատմեք, ինչ է դա այդ կսկիծը, նայեք աշկերից նոր պատմեք։ Ախորս մահը, քրոջս երեխում մահը։ Կարող ես նկարները բերել։ Հա։ Բերեք։ Էս էլ աղբերս է 2001 թվականի Գևորգ 72 թիվերը։ Մի րոպե։ Ուրեմն շատ երիտասարդ են մահացել երկուսն էլ։ 19 աղբերս էր։ 18-19։ Հիմա մեզ նկարով նեց կա պատին։ Ոնց որ վրեն սփռոց գծած լինի, բամբակներով փակած։ Սպիտակ մի պահի սենց բամբակներով փակում է, չի թողում որ նաև ներսում ինչ պրոցեսներ են։ Հիմա սպիտակ է, ոնց է բամբակ լինի, Ձանտակից ենք անի։ ինքը տակն է։ Ձանտակ։ Այո, չգիտեմ, ձունա թե բամբակ, ես էլ չեմ կարող ասել։ Մենք այնտեղ չենք եղել, ուղղակի ասել եմ որ ձուն է բլվել բրեն, բայց որքանով է ճիշտ, դա մենք չգիտենք։ Սպիտակ ձյունը սպիտակ սփռոցի հետ ասոցացնելով էքստրասենսը չկարողացավ սողոսկել ծածկոցից ներս եւ հստակ տեսնել մահվան պատճառը։ Նրան խանգարեց ձյունը, որի տակ պառկած էր Սերյոժան։ Իսկ ինչ կզգա էքստրասենսը նայելով Գևորգի լուսանկարին,
Կտեսնի երկրորդ երիտասարդի մահվան պատճառն ու հանգամանքները։ Դա դեռ պարզ չէ։ Ուշադրություն դարձրեք Հայկուհուն։ Նա կողքի սենյակում անընդմեջ քայլում է։ Այդ պահին նրան նույնիսկ չի հետաքրքրում, թե ինչ է կատարվում այդ ընտանիքում։ Նա այդ ժամ կատարում է այն բոլոր հրամանները, որոնք թելադրում են նրան աներևույթ չարեակները։ Դաժանորեն կնդակած, դա, ոտից կլող խպել են։ Իրան փակ դակաղում եմ փակ ծմա։ Հա։ Չեմ կար ասեմ, բայց գիտեմ ոտից կլող խպած։ Այո։ Խպել են, մեր մոտ անհայտ է դրա համար չենք հասկանում, ինչ ա կատարվում, ինչ չէ։ Միայն ձեր օգնությունն եմ խնդրում, ուրիշ ոչինչ բան։ Ուրիշ ոչինչ բան։ Կլոպե հանգստանա։ Ինչքան կուզեք, կամքը ձեր։ Իսկապես ինքը 100%-անոց ճիշտ է։ Պոստի վրա այդ իր կողակից է կներեք որ ասում եմ, կողակիցին նոր սալդատա, ասելա մի քնի։ Երկու անգամ զգուշացրել է, որ մի քնի դեմը խփող կա, դեմ առաջի գիզն էր։ Վայ դու ինձ ասես, որ մի քնի, հանելը 96 հատ խփել է։ Ռաֆայելը բարձրաձայնեց շատ գաղտնիքներ Գևորգի մահվան մասին, սակայն ելնելով էթիկայով սահմանված կանոններից, մենք չենք մանրամասնիները ասածները։ Իսկ ինչ վերաբերում է այսօրվա նրա այդ տանը գտնվելու հիմնահարցին, Ռաֆայելը խոստացավ օգնել Հայկուհուն պարբերաբար այցեր կազմակերպելով։ Ես հիմա կաշխատեմ, կհանգստացնեմ երեխային։ Աշխատելով Հայկուհու գիտակցական դաշտի վրա ստեղծելով մեծ կամքի ուժ, փորձել ետ ուղարկել անկոչ ուժերին։ Մի հատ շպտա չիքջան, մի հատ լայր դյարդոք, այ ապրես աչիքջան, մի հատ նորից ես նայում աչիքջան։ Հիմա կա այդ մարդը, հիմա չկա այդ մարդը, ճիշտ է, մի հատ էլ թեթե մի հատ անեմ, մի հատ էլ 5 րոպեից կանեմ, որ դարի մաքրեմ դա, որ դու լինես հանգիստ վիճակում աչիքջան։ Դե մի հատ էլ լավ ժպտա, ապրես աչիքջան։ Շնորհակալություն։ Էնային տեսնելով Հասմիկն անմիջապես բռնեց նրա ձեռքը եւ բաց չթողեց։ Նա վստահում է հայտնատեսին։ Ես կուզեի իմանալ տանը սրբերով նկարք ունեք, շատ լավ է։ Էնային նույնպես արտասովոր թվաց փոքրիկ սրբավայրը եւ նա ցանկություն հայտնեց այնտեղ մոմ վառել։ Չկարացա անգամ աղոտքս կիսատ մնաց։ Դուք մահանալուց եք փրկվել։ Դուք մահանալուց եք փրկվել, հա։ Մի րոպե։ Հա։ Ու ձեզ օգնել։ Ես, հա, դուք գիտեք ոնց եք սաղ մնացել։ Ես գիտեմ, ձեզ մի հատ վտարով տղամարդ կա։ Ես խաչերով կապված եք իրար հետ։ Խաչերեն այս տղամարդը ինքն էլ է էքստրասենս։ Իր մեջ հնարավորություն կա ինքը ձեզ ոչինչ խառնան հոգին ոնց որ ուզենա առնի ձեզանից ոնց որ դուք մի բան եք տվել ձեզ կյանքը փրկել է ու դրա փոխարեն ձեր հոգին առել է սենց ոնց բացատրեմ որ դուք ճիշտ հասկանաք հա Ինա ջան գնացի իրա մոտ բանը այդ իմ թույլ կողմը ինքը շահագործեց ու այդ մեռած տեղից զարթնել եմ
Ինձ Սուրբ Սարգիսն ա օգնում։ Մի րոպե։ Սև, մոր, սև, մի վարքան սև զինվոր։ Ձեր զինվորն ա, ձեր տղեն ա, չկա, մահացած ա, էներգիան չկա, գնացել ա, տղան ա ձեր, մահացել ա։ Ես կասեմ, ձեզ հարց ա տանջում, դուք ձեզ մի հատ հարց ա տանջում, թե իրան սպանել են, թե ինքը իրան մահով ա մահացել։ Կասեմ, այդ հարցի պատասխանը ես կասեմ, բայց մենք պիտի գնանք գերեզմաններ, կարելի ա, թույլ կտակ գնանք, հա։ Բայց մի հատ ջուր էլի, ձեր տնտանից թասով ջուր կարակ բերեք, թասով սենց։ Անհավանական պատմություն փաստացի հետևանքներով, հիվանդ դուստր, զոհված որդի, դաժանաբար սպանված թոռնիկ, 5 երեխա, 5-ն էլ դժբախտ, զուգադիպության հետ այս ամենը հաստատ չես կապի։ Փոքրիկ ծիսակարգից հետո միայն են կգնա գերեզմանոց եւ կփորձի տալ այն հարցերի պատասխանները, որոնք այսքան տարի տանջել են Հասմիկի ընտանիքին։ Վտարով հարևան ունեք, իրանցից եկող վատ էներգիա է, ու ձեզանից ինչ-որ թել ա ուզե, ինչ-որ ժամանակ, ձեր բակում մագիա է արել վտարով տղամարդը, ես հիմա ավելի բացվում է, հա, ինֆորմացիան։ Ձեր Գանը դատ իմ հոգի մկրտել եք ձեր երեխեքին, մկրտել եք ինչ-որ, չէ։ Որ մահացել է ինքն եղավ քավոր ու ինքն էլ կլսկելով։ Գիտեմ, տանջված եք շատ, դե։ Աչունն է, այդ ամենը ինքը ճիշտ։ Վյով, հա։ Ձեր տղաներից մեկի վրա հոսանք հա խփել երեխուն։ Երեխուն հոսանք, հա։ Հատ կլի։ Անը գնայեմ հեսա։ Անը թափան։ Գնայեմ, չէ, իրանք ինչ էլ անեն քարի վրա արդեն մահացած ոչինչ բանը չի լինի։ Այդ հաստատ իմացեք։ Կփորձեմ տեղափոխվեմ ձեր տղայի մահանալու օրը, որ հասկանանք ինքը ոնց է մահացել, ձեր հարցի պատասխանը իրան սպանել են, թե ինքը իր մահով է մահացել։ Ձեր տղային 10-12 տարեկանում էլի ուզել են բրթելա, տարիքով տղամարդ։ Այո, ճիշտ է, այդ իրա կեսրարն ա եղել, ջրի մեջ հանգե, խեղդվելուց է բրծեն, ճիշտ եք ասում։ Ինա ջան, դու ճիշտ եք ասում, այդ հավատանը, լրև դու ճիշտ եք ասում։ Մարախուղի միջով ենք հայլում, մամ միջով 5-6 տղա են, գնում ենք հայլում են բարձր լեռներ են, լեռների վրայով ենք հայլում, գնում են 5-6 հոգով զինվորական շորեր են հագել, ցուրտ է շատ, մրսում է ձեր տղան, ասա ինչ ես ուզում, ասա, ներկրակոցներ է, գործի ժամանակ, հրապում են պտտվում է, գոռում է, ծիծաղում են, երգում են, տիկին Հասմիկ, երգում են, մամ ջան, չի ուզում, ինքը չի ուզեցել, որ մահանա։ Չեն խփել, մի ամիտ են խփել, զենքով։ Կողքը մի հատ գուզիկ տղա է գալիս։ Մտավ, կողքը սպիտակ է սաղ, փակեց աչքերը։ Հենց այդ պահին են մահանում է, սպիտակ ձյուն է կողքերը, ձյունով փակեց, բերեցին տուն, մամ ջան, ես հանգիստ եմ, դուք հանգիստ եղեք։ Մամ, արային ինչ որ ուզում ես, դու գիտես ես ինչ եմ ասում։ Դու գիտես ինչ եմ ասում։ Ինքը գիտի, դու գիտես դու։ Այ չեմ կարայել ես սենց։ Եկեղեցու ձեր հայաթուն որ կար, այդ պատկերները հանեք մի հատը պահես, ասես դու կզգաս ես ինչ եմ ասում, այդ նկարը կպահես Հասմիկ, ու մի հատիկը, նկարները կհանես, թող վերևից ուղարկված հին եկեղեցին վեր խոյանա, ուրիշ ոչ բան չեմ կարող ասեմ, մենակ պիտի վերջնական ծիսակարգը ձեր բակում որ արել է այդ վտարով տղամարդը ու ձեր տան բոլոր թուղթուկրերը պիտի հանենք, բայց այս գերեզմանի հողով չէ։ Ինձ մի հատ երիտասարդ աղջկա գերեզմանի հող է պետք գալու։ Հիմա կգտնենք այդ գերեզմանի հողը։ Կանենք ծիսակարգը կփակենք ու ես իմ առաքելությունը կավարտեմ։ Հայտնատեսը հատուկ ծիսակարգի միջոցով ժամանակի անիվը պտտելով անցում կատարեց դեպի 2001 թվական։ Կարգադրեց Հասմիկին փոքրիկ մատուրը ազատել սրբապատկերներից եւ թողնել միայն մեկը, թե որը դա գիտի միայն Հասմիկը։ Իսկ Սերյոժայի հոգու հանգստության համար են անընտրեց երիտասարդ կնոջ գերեզման եւ դարձյալ հատուկ ծիսակարգի միջոցով փորձեց հանգստություն պարգևել այդ ընտանիքին։ Հասմիկը հանգիստ է,
Նրա սրտից մի մեծ բեռ պոկվեց։ Հասմիկը խոստացավ կատարել Էնայի խորհուրդները։ Էնան էլ վստահեցրեց, որ այսուհետ այդ ընտանիքը կվերագտնի իր խաղաղությունը եւ Հայկուհին օրստորե կապաքինվի։ Բարև Ազիզ ջան, բարև։ Ձեր անունը Հասմիկ, Հայկանուշ, Հայկուշ, բարև ձեզ, ամեցիկ արի մոտս Հայկանուշ, ապրես դու, ես ձեզ դες սիրեցի Հայկանուշ ջան, ինչ լավ, ապրես, շնորհակալ եմ, դու շատ լավ աղջիկ ես, Հայկանուշ։ Սոսեն հայտնի է բուժող հատկություններով, նա ախտորոշում եւ բուժում է բազմաթիվ մարդկանց։ Տեսնենք, թե ինչի հետ է նա կապում Հայկուհու վարքագիծը։ Ես նայում եմ էներգետիկ դաշտով ինչ է կատարվել Հայկանուշի հետ, գեղձերում կատարվել է փոփոխություն, օրգանիզմում բոլոր հյուսվածքների թթվածինը լավ չմատակարարվում, մանավանդ գլխուղեղին լավ չմատակարարվում, մարդը ունենում է նեղ մտքեր։ Այդ էներգետիկ դաշտը շատ ինձ մոտ է, ես քո նման մարդկանց օգնել եմ, ոտի եմ կանգնացրել։ Իսկ բացի դրանից ես զգում եմ, որ քո մոտ վախի զգացողություն, ինչ որ հանկարծակի է օրգանիզմը դեպի չես սпасել այդ իրավիճակին։ Ես հիմնականում կապում եմ ձեր երեխայի մահվան հետ։ Այդ պահ իրան անտեսել են, դե պարզա վիշտ այնքան ծանր է եղել, որ այդ պահին Հայկուշին ոչ մեկ ուշադրություն չդարձրել, բայց Հայկուշը իր հոգեվարքով ընկել անդուտ, նա ընկել ու ոչ մեկ այդ պահին չի կարողացել տեսնի ինչ է կատարում Հայկուշի հետ։ Սոսեն վստահ է, որ Հայկուհու հետ կատարվող բոլոր երևույթները վախի հետևանք են, սակայն չբացառեց նաև այլ աշխարհների ներգործությունը աղջկա վրա։ Տես կարող է դուք ինչ որ սև, ինչ որ բաներով մոգյա ասեմ, ինչ ասեմ, թուղթ ու գիր կամ ինչ որ տես վատ բան ձեր ընտանիքը մոտ ա եղել կանգնած։ Քանի հատ գիր են քթել, գնացել ենք, որ ասեմ չեմ գնացել ենք, ասել են իրանք եկեք քթել են այդ գրերը, սկզբից չեմ հավատացել, բայց մինչև տեսել եմ աչքովս ոնց չհավատամ։ Տես տեղել, այս կանգնած տեղը ոնց որ տես ինչ որ զգացողություններ եմ ստանում, որ ինչ որ դուք գաջի հետ կապված ինչ որ խոսակցություններ եք ունեցել ձեր տամեջ։ Դու ճիշտ ես։ Ճիշտ ես։ Հարդուս։ Սոսեի զգացածը հստակեցնելով տան անդամները նրան ուղեկցեցին այն վայրը, որտեղից գտել են սև մոգության ապացույցները։ Այն պահված էր այստեղ, պատի մեջ։ Նկատեք, դա այն նույն ննջասենյակն է, որտեղ Հայկուհին անցկացնում է իր օրվա ամբողջ ժամանակը։ Տեսա։ Այսա, հա, այսա է։ Այսա։ Այդ խոսած բացական դաշտը, որ այստեղ ժողովրդական լեզվով ասած, որ ասում են թուղթը գիր են արել, իրանք էլ քանդել են այս գաջա, խառը, այդ մեջից ինչ որ բան են վերցրել։ Չգիտեմ ինչ որ հարազատ եմ տեսնում, բայց ոնց կարելի է էլի հարազատը կարողանա ինչ որ մի վատ բան անել, բայց միջև հիմա ինչի չեք շտկել իրան թողել ենք որ մի հատ տնայինք ինչ կա էլի, այստեղ նորից կա թե չկա։ Չէ, չկա։ Ասած քարը քանդեք անենք։ Չէ, մի արեք, ոչ մի բան մի արեք, ոչ ուղղակի ինքը հանդիսացել է ձեզ համար թունել, վատ թունել։ Հիմա երեխային Հայկանուշին ստուգում եմ, տեսնեմ ինչ օրգանիզմում, օրգան համակարգի հետ ինչն է վնասված, որ երեխան այս իրավիճակի մեջ է։ Հայկուշ ջան, ձերքերի ձայնը լսում ես։ Ոնց է զգում։ Ոնց է զգում։ Ուրեմն որտեղ բջիջների աշխատունակություն ընկած է, ձայնային ալիքներ են ուղարկում, որ լսելի է պացիենտին։ Հիմա որպես այսօրվա պահին պացիենտս Հայկուշն է, ինքը ամբողջությամբ լսում է։ Ես ուրեմն վերջացրի, հիմնական պատճառը, որ առաջացրել է հիվանդությունը, թթվածնային քաղցրազգում գլխուղեղի ամեն մի բջիջը,
եւ աջ երիկամը մի քիչ մակ երիկամը նկատի ունեմ, հիմնականում գեղձերի վրա է ազդեցությունը թողել հիվանդությունը, գեղձերի վրա ազդում ենք, իհարկե, որ ասում եմ կոկորդը, վահանաձև գեղձը։ Հայկուհին իսկապես ունի առողջական խնդիրներ, վահանաձև գեղձի եւ մակ երիկամի, այո, սոսեն չէր սխալվում։ Հալչով ես կարող եմ ձեզ օգնել, Հայկանուշյան։ Շնորհակալ Էքստրասենսը խոստացավ օգնել Հայկուհուն, նպաստելով թե ֆիզիկական եւ թե հոգեկան առողջության լավացմանը։ Նա վստահեցրեց, որ ինտենսիվ աշխատանքի արդյունքում Հայկուհու մոտ հոգեկան վիճակը կկարգավորվի։ Աստղաբան Լյուսյան շտապեց ծանոթանալու Հայկուհու հետ։ Ամեն ինչ լավ անդրնելու չէ։ Պետք է որ։ Արդեն լավ է։ Հա։ Մեր մասնակիցները որ քո հետ աշխատել է։ Հա։ Գնանք։ Այլ։ Դուքին հասմիկ բոլորիդ կարասկոպները նայել եմ անհատական։ Ինչն է պատճառը, որ այսպես եղավ քո ընտանիքում, ինչ որ եղել է, դա անցյալի հետևանքն է։ Ձեր աղջկան պետք է անդադ սերու գորգորանք, նրան պետք է անդադ ինքը լինի ուշադրության կենտրոնում։ Դա մեր ուշադրության մեր տելևիզորն է, անդադ իրան ենք, իրան։ Որտեւ ինքը գրագետ մարդ է։ Բա ինչ է։ Դա դրանից է ինքը գրագետ է, ինքը տեսնում է այն ամեն ինչը, որ չի տեսնում սովորական մարդ։ Դրա համար իր համար ձեզ համար անսովոր է։ Հիմա ինչը որ դու տեսնում ես, մտածի դա մի հատ ֆիլմ է, մի հատ կինո է, տեսել ես ու անջատել ես, վերջ։ Ես տեսնում եմ, որ ձեզ մոտ արդեն ամեն ինչ լավ է, բայց խնդրանք խորհուրդ ունեմ։ Ես տեսա, որ դուք ձեր շեմին նալ եք կախել։ Այդ նալը կհանեք, որովհետև դա թյուր հավատք է, դա այդ երկաթի կտորը ոչինչ չի անում։ Ու այն փուշը, որ կախել եք։ Փուշ էլ պետք չի։ Դրա համար խաչ գոյություն ունի, ամենազորեղն է, ելի մի խնդրանք, մի քիչ կարող է ցավալի լինի, բայց պետք է ասեմ։ Ամեն ինչ էլ ասել։ Ձեր տղայի նկարը։ Ինչ անում։ Պահիկ ուրիշ տեղ դրեք։ Ասեմ ինչի, որտեղ դա ունի բացատրություն։ Մենք իրավունք չունենք հոգուն հանգիստ չտալու։ Մենք հոգուն հանգիստ չենք տալ, ինքը երազով կգա, ձայներ կլսեք, բաներ կտեսնեք, անդադ պտտես, թողեք, թող ինքը գնա։ Ու մահից 3 տարի ինքը դեռ աշխատում է, ինքը դեռ գործ ունի, բայց տեսեք 3-ն անցել է ուրիշ դեպք է կատարվել։ Ամեն ինչ լավ կլինի Ռամոշյան։ Ես էլ կգամ քեզ մոտ։ Սիրո, ազիզջա։ Լյուսյան հորդորեց Հայկուհուն գեղեցիկ հագնվել եւ շպարվել եւ իր ձեռքով նոր շրթներկ նվիրեց նրան։ Հայկուհին փորձեց շրթներկը, ժպտաց։ Հայկուհու տանեցիներին խորհուրդ տվեց Հայկուհու հետ երբեմն զբոսնել։ Լյուսյանը ամեն ինչ կապեց գուշակությունների եւ անեծքների հետ։ Լյուսյան հեռացավ այդ տանից հավատալով, որ Հայկուհին կապակինվի, որ Վաչիկի մահանալուց հետո նրա արված կեղտոտ գործերն էլ իրենց ուժը կկորցնեն։ Այս ընտանիքը օրըստօրե կապակինվի, կպայծառանա։ Այս ընտանիքում բյուրոյի էքստրասենսներին սպասում էին եւ այո, նրանք շատ սիրեցին նրանց եւ այս ամենը փոխադարձ էր։ Նրանք շատ երկար խոսեցին, կիսվեցին, պատմեցին եւ ուրախ պահեր ապրեցին մեր մասնագետների հետ։ Տեսնելով այս ամենը մեր էքստրասենսները խոստացան վերադառնալ եւ այս անգամ Հայկուհուն տեսնել ապակինված, անհոգ եւ երջանիկ։ Բյուրո 6-ի մասնագետները կարծում են, որ լավ աշխատեցին։ Եթե ունեք անբացատրելի խնդիրներ, դիմեք մեզ եւ մեր մասնագետները սիրով կօգնեն ձեզ։